Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ հունիսի 24-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստը։ Ողջունելով ներկաներին, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը շնորհավորեց բոլորին Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարելիցի կապակցությամբ, ասելով. «Մեջբերում եմ խոսքը»։ Տարիների աշխատանք եւ ջանքեր պետք եկան, որ մենք միջազգային հարթակներում Սևրի դաշնագիրը կարողացանք վավերացնել եւ ճանաչելի դարձեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոյության մասին։ Ցանկանում եմ առաջի հերթին շնորհավորել պարոն Արմենակ Աբրահամյանին, ով հիմքը դրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության, աշխարհասփյուռ հայության, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում բնակվող հայ ժողովրդին եւ ազգային ժողովի անդամներին։ Այսօր աշխարհի տարբեր երկրներում ունենք արդեն դեսպաներ եւ հյուպատոսներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը կազմավորվեց Արցախի ազատագրումից հետո։ Այնուհետև նիստը շարունակեց պարոն Արմենակ Աբրահամյանը, ով նույնպես շնորհավորեց բոլորին Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարելիցի կապակցությամբ եւ ընդգծեց. «Մեջբերում եմ խոսքը»։ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ մենք ապրեցինք զոհաբերության եւ փառքի պահեր։ Արցախը ազատագրելով մենք կարողացանք վերականգնել Շուշիում Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, ապա հայկական լեգիոնը։ Մեր նվիրվածությունը մեզ թույլ տվեց ազատագրել տարածքը եւ վերականգնել Արևմտյան Հայաստան պետությունը, նշեց պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահը։ Շարունակելով խոսքը, պարոն նախագահը կարևորեց այն հանգամանքը, որ 1920 թվականի ավելի քան 20 երկրների կողմից ճանաչված այս պետությունը վերականգնելու եւ ամրապնդելու համար անհրաժեշտ էր կատարել պաշտոնական հայտարարություններ, ստեղծել ներկայացուցիչներ, որոնք ամբողջ աշխարհում կներկայացնեին Արևմտյան Հայաստանը եւ կվերականգնեին կառավարությունը։ Մենք ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի խորհրդարանը եւ ավելի քան 2 տարի ու կես աշխատեցինք ազգային համանդրությունը ստեղծելու համար։ Այդ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հիման վրա մենք ընտրեցինք վերականգնված Արևմտյան Հայաստան պետության առաջին նախագահին։ Պարոն նախագահը կարևորեց այն, որ ստեղծվեց կառավարություն, որը տեղակայվեց Երևանում եւ Շուշիում, կարողանալով խմբավորել եւ գործարկել վերայուրացման մեխանիզմները։ Մենք միշտ պետք է գործածենք բառեր, որոնք հիմնականում վերաբերում են վերայուրացմանը, մեր իրավունքների, տարածքների, ինքնության կարգավիճակի, մշակույթի եւ բոլոր այն տարերի վերականգնմանը, որոնք մեզ դարձնում են հազարամյակներով գոյություն ունեցող ազգ։ Իր խոսքում նշել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի այս շաբաթվա Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը։ Կհանդիպենք։